Պան Հովանեսյան ինչ կպատմեք Գրիգորի Հայրապետովի մասին, դուք եկար ժամանակ Արգուս նախարարը եղել, պետական պաշտոնները կզբաղեցրել, առնչված կլինեք իր հետ, նա գրառում եք կատարել նա հետ կապված։ Իր արժանապատի վերությամբ, իր կեցվածքով, կազմվածքով, նայվածքով, Գրիգորի Հայրապետյանը, մեր սիրելի Գրիշան, ագամա դարձավ մեր պետության դեմքը։ Երբ մենք որպես քաղաքացիներ, ուրիշ պետությունների ղեկավարներ նայում էին Գրիշային, իրենք տեսնում էին ինքնավստահ պետության ներկայացուցիչ։ Եվ մենք կորցրեցինք մի կատարյալ քաղաքացի, մի մեր պետության պահաբան, մի մարդ, որ իր ամբողջ կյանքը նվիրեց մեր հայրենիքին։ Ինքը եղել է մի քանի ամիս առաջի արտգործնախարարության թիկնաբաներից մեկը, մինչև ես արձակեցի իրեն, որտեղ կարծեցի, որ մեր պետությունը պետք ուներ Գրիշային մագարտակի սպա, ծառայությունը մի այլ տեղ, բայց մարդամոտ բարձրակույն պրոֆեսիոնալ մի երիտասարդ սպա, ով առնչվում էր մեր քաղաքացիների հետ, մեր երեխաների հետ, ով նոր վերադարձել էին հայրենիք շատ փոքր տարիքին, բայց այդ մի քանի ամիսները, որը ծառայում էր մեզ հետ, ինքը որ կանգնում էր իմ կողքին և բարեկամ երկրների ղեկավարները, ոչ բարեկամ երկրների ղեկավարները նայում էին իր աչքերին, իմ աչքերին, տեսնում էին, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ամուր, ինքնավստահ, արժանավայել վերադարձ կատարել էր միջազգային հանրություն։ Եվ ինչպես այդ գրառման մեջ գրել էի, երբ արդեն 92 թվականի սեպտեմբեր գնացել էի Բոլիս, արդեն հանրահայտ դարձված այդ առաքելության համար, Եվրոպայի խորհրդի արտգործնախարարների ժողովին, այդ լարված ժողովի համար, այդ հայտնի ելույթից հետո վերադառնում էի ցամաքով Էրզրումից, Գարինից դեպի Մարգարա, դեպի Արֆի Հայաստանի սահմանը, մեր մեքենան ենթարկվեց անհայտ, այսպես համազարգի, թիրախավորված այսպես հարվածների, և մեր մեքենայի հետևի նստարանին նստած, և Գրիշան էր, երիտասարդ զինվորը, ապակա գեներալը, զորաբեդը, որ իր ամբողջ մարմնով ծածկեց ինձ, և վերքը, հարվածը վերցրեց իր վրա։